Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ուղերձում անդրադարձել են, էլի մասնավոր։ Պարոն նախագահ, ամեն դեպքում ձեր ուղերձում նաև նշել եք ընդամենը 10 տարի առաջ կատարված միջոցառման մասին, երբ մեծ մասշտաբներով նշվեց այդ օրերին մեր կողք պաշտոնյաներ, իսկ եւ չունենք բացի անատամ հայտարարություններից ոչինչ։ Ինչով եք սա պայմանավորում, Թուրքիային հաճոյանալու փորձ է, թե այլ բան կա։ Ես չգիտեմ ինչ կա, բայց որ պետությունը մի տեսակ երկրորդ պլան է մղել ցեղասպանության հարցը, դա փաստ է։ Իսկ ենթադրել, թե նրանք ինչ են մտածում, ինչու են անում, անշնորհակալ գործ է, որովհետև նրանք կարող են Ճանաչման հարցը առաջնային չէ իրենց համար, եւ արդյոք այս քաղաքականությունը ուրացման քաղաքականություն չի, հաշվի առնելով Փաշինյանի հայտարարությունները ցեղասպանության ընկալման վերաբերյալ նաև։ Գիտեք, որ ասեմ 100%-ով ուրացել են, չէ, հա, կարծես թե այսօր իրեն եկել է ստեղ եւ այլն եւ այլն, բայց իմ կարծիքով այդ ճանապարհին են։ Պարոն Սարգսյան, դրոշ այրել են, դատապարտել են։ Տարիներ շարունակ այրել են դրոշը Թուրքիայի, Ադրբեջանի, այսօր դատապարտում են։ Ինչով եք սա բացատրում։ Ես նոր ասեցի, որ ինչ էլ դրանք անեն, ինչ էլ ասեն, միևնույն է, մեր ժողովրդի 80%-ը ասելու է, որ նրանք դավաճան են։ Պարոն նախագահ, Այնպես որ նրանց ասացի վրա ուշադրություն դարձնելը անշնորհակալ գործ է։